Երբ ընտրում ենք մասնագիտություն, մեզանից քչերն են հստակ գիտակցում, որ այն դառնալու է ոչ միայն զբաղմունք, այլև մի օր ծառայելու է այնպիսի գաղափարների, որոնք ավելի վեհ են, քան զուտ ընտրած գործը։ Առավել հուզիչ և կարևոր է, երբ այն քեզ հավերժ մոտ է պահում քո արմատներին և ծագման պատմությանը։ Ouais, mais je crois que oui, sans le savoir, en étant dans une ville, par exemple, en Pologne. Երբ գտնվում ես մի երկրում, սկսում ես նվագել այդ երկրի պատմությունն ու մշակույթը, ինչպես դա արեցինք օրինակ Հայաստանից առաջ Բոլոնիա կատարած այցելության ժամանակ. Դա ստացվում է շատ օրգանական, երաժշտությունը ծնվում է մեր գլխում, այն ծնվում է բնական ձևով, նույնն էլ Պետրոս Շուժունյանի դեպքում է. Pour moi, à mon sens, c'est quelque chose qui se fait naturellement et tout simplement. Նա ողջ կյանքն ապրել է Հայաստանում և դրանով իսկ տեղի բնակչության մշակույթի կրողն է, ինչն էլ իր երաժշտության ներշնչանքի աղբյուրն է. De cette culture locale, ça va transparaître d'une certaine façon dans la musique qu'on va jouer. Մեր արմատները գալիս է Ադանա. Երկու մեծ հայրերս էլ այդ շրջանից են եղել, հորական կողմս ունեցել են ջրաղաց և ալուր են տարածել իրեն շրջանի մեջ, այդ ասեղը, որ կարել են տոբրակներ, քրդերենով շուժուն են ասում, այդ տեղից մեր ազգանունը գալիս է Շուժունյան, Շուժունյան ազգանուն եթե կա մի տեղ, անպայման մեզ բարեկամ է։ Ճարտերից հետո մեծ հայրս տեղափոխվել են Հալեբ, Հալեբից եկել են Լիբանան։ Առաջին ներգաղթին 46 թվականին ներգաղթել են Հայաստան, հայրս եղել է Գյումրիում, մամայիս ընտանիքը եղել է Երևանում։ Հետո, որ պապաս արդեն ամուսնության տարիքին է մոտեցել, մեծ հայրս ասել է, գնանք և որքի աղջիկներից մեկա դառնենք, բերենք։ Չորս քույր են եղած մամայինքս, գալիս են Երևան, ուրեմն մեծ մայրս ասում էր, ուզում էին մեծ մորաքույրիս համար, որ պապաս մեծ մորաքույրիս հետ ամուսնանա, մինչ այդ պապաս իմ մամայիս է հավանել, նրանից ավելի փոքր, ուրեմն մամայիս համար մեծ անակնկալ եղել, որ ինքն է հարս գնալու և ոչ թե իր մեծ քույրը։ Լենինականում ես հաջախել եմ անգլիական թեկումով դպրոց և անշուշտ երաժշտության են տվել։ Ես սկսել եմ 6 տարեկանում, նվագել եմ ջութակ։ Մեր ապրանքում շատ հետաքրքիր էր, մեր մուտքը, որ 10 բնակարան կար, 10-ից 8-ը դաշնամուր ուներ։ Ուրեմն պատկերացրեք, խարգերով 4 ակ բարձրանում ես, հայ երաժշտություն ես լսում, այն բոլոր ցենյակներում երաժշտություն կա նվագվում։ Դե որ կան երեխաներ, կան տարեդարձներ, ուրեմն տարեդարձները մեր փոքր համերգային փորձառություններն են եղել, ուրեմն ընտանիքները հավաքվում են, մենք պետք է պատրաստվենք, որ լավ բան նվագենք, խայտարակ չլինենք մյուսների առաջ, սա մեզ ստիպել է, որ գնանք դեպի լավը, գնանք դեպի լավը։ Գեղեցիկ անգյունաթարթային երևույթ եղավ, երբ որ ես սկսեցի երգել եկեղեցում, մեր Աստվածածին եկեղեցին Գյումրիի հայտնություն էր, լսել շարականները, մաս կազմել, երկել, այդ պատերը, այդ վիբրացիան, այդ զգացողությունը, այդ ցայնի ու երտալը դեպի խորան, խորանից եկող այդ ֆոլկլորիկ սարգավակային այդ կոգորտային ցայնով երկեցողությունը, հասկանում եք, սա մի հարստություն էր, էություն էր ինձ համար։ 1976 թվականին Շուժունյանների ընտանիքը տեղափոխվում է Կանադա, Մոնրեալ։ Պատանի Պետրոսի համար սկսվում են ուսումնառության բուրըն տարիներ, սակայն ոչ այնքան սովորական։ Հունվարին իջանք օդակայան սառնամանի, դժվար, ծվեր, երգիր, փետրվարին ես կոնսերվատորիայի մուտքի քննություններ անցկացրեցի, ուրեմն ներկայացրեցի իմ այդ 8-10 փոքր գործերը և պարզվեց, որ ինձ ընդունել են, ապրիլին իմացա պատասխանը, մինչև ապրիլ ես մեռած էի, թաղած չէի, թե մտա մի բառ ֆրանսերեն չգիտես, դասարանում նստած ես, ուրեմն դու պդի որսաս, բառ պդի որսաս, որ կարող է դա քեզ ինչ-որ մի իմաստան նախադասության մեջ։ Մի հատ
դասընկերուհի ունեինք, դասադուհի Պերանից ամեն մեկ բառը որ ելմեր գրում է։ Տեսա որ կորել է, փախցրել է, չգիտե ուր է, դասադուհ խոսում է ինքը չգիտե։ Ետ է տալիս, արջև է տալիս, պարտիտուրան կորած։ Ուսին ձեռք տվի, էջը դարձրեցի եւ մատս դրեցի տակտի վրա, որի մասին խոսում է։ Այս աղջիկը քրդինքների մեջ մնաց ու այդ երևույթը կոնսերվատորիայում 2 տարի խոսացել է։ 2 տարի հետո ուսուցիչս ինչ արեց, ասեց Պետրոս, դու որևէ հարց ունենաս, ես քեզ շաբաթվա մեջ 2 ժամ եմ տրամադրում, ինձ մոտ կգաս, մնացած առարգաներին հարցումներ ունես, ես քեզ բոլորը կբացատրեմ։ Դասարանում նստած ենք, անալիզ ենք անում, շատ բարդ նյութ, հարցը տվեց դասադուն եւ սպասում եմ որ տղաները պատասխանեն։ Պատասխան չկա, հարցը կրկնեց, պատասխան չկա, երրորդ անգամ կրկնեց, մատս վերևանեցի որ պատասխանեն։ Դու դրի տեսնեք, բոլոր աթոռները շրջվեցին դեպի Պետրոշյանը, որովհետև խոսա։ Պատասխանը ես ասելու չէ, դու դի պատասխանը ճիշտ էր։ Դասարանը ծափահարություն, որ վերջապես լսեցին իմ ցայնը, դասը վերջացավ, դասադուս կանչեց իմ մոտ, ասեց Պետրոշյանը. Սա շնորհավորում եմ, որ կարողացար արդեն քո առաջին մասնակցությունը բերել դասին։ Եվ ցավալի լուր եմ տալու քո մասնավոր դասերը վերջացավ այս ձևով։ 2000 թվականից հետո Պետրոսի ստեղծագործական կյանքը շրջադարձային ընթացք ստացավ։ Հայկական երաժշտության խորքերում անվերջ որոնումները նրան բերեցին մի տեղ, որտեղ բացահայտեցին միջնադարյան եւ մերորյա երաժշտական կամուրջները։ 5-րդ թվի շարականը, եթե ես վերցնեմ առանցին եւ դիտեմ որպես երաժշտական գործ, նա հնչում է 20-րդ տարի երաժշտություն, որտեղ դրա մեջ կա մոդուլացիա, դրա մեջ կան ինտերվալների այնպիսի թրիչքներ, որ 5-րդ տարում Եվրոպայում խնձոր էին հավաքում ծառերի վրա։ 2013-ին երկարատև դադարից հետո Հայաստան այցելության ժամանակ կոմպոզիտորը գնում է Նորավանք։ Ահա այստեղ վերջնական հավաստում է ստանում իր երաժշտության հիմքերի համար, ավելի ուժգին զգում հայրենիքի հետ կապը։ Նորավանքի գեղեցկության մեծ ուզումից հետո գրում է Նորավանք քարյակները։ Իմ բոլոր ծագողությունները գալիս են հայկական մտքից։ Կարևոր չէ որ օգտվեմ, այսպես ասած, երաժշտական հումնյութերից հայկական, բայց միտքը եղել է հայկական։ Ես օգտվել եմ Թահմիզյանի 5-րդից 15-րդ տար համա ժողովածունի ուր Թահմիզյանը ան երևակայելի օկտագարություն է ունեցել այդ բացադրականը պատրաստելու եւ այդ շարականները բնութագրելու եւ այսպես ասած քամելու մեկ-մեկ նոտաները իր ամբողջ էությունով։ Երկուազար տասին, երբ որ մենք Կոմիդասի նվիրված 140-րդ տարեդարձին նվիրված համերգ արեցինք, այդ համերգից հետո մեր շատ սիրելի Տեր հայրը, Տեր Կարնի Քույումյանը, որ Սուրբ Հակոբ եկեղեցու հովիվն է, իմ օծիկից չիչա, Պետրոս, դու պետք է գրես պատարագը 2015-ի համար, շատ դժվար նախաձեռնություն էր։ Այո ասացի եւ 2010-ից ես սկսել եմ գրել։ Նորաշունչ ստեղծագործությունների կատարման համար Շուժունյանը հրավիրում է կանադական Մոլինարի Լարային Քարյակին։
Այս քարյակը հիմնվել է 1997 թվականին և մեծ հաջողություններով ճամփորդում է ողջ աշխարհում։ Քանի որ արժանացել է թե քննադատների, թե երաժշտասերների բարձր գնահատականին։ Նրանք կատարում են հատկապես 20-րդ դարի և մեր օրերի կոմպոզիտորների գործեր։ Հարուստ նվագացանք և բարձր պրոֆեսիոնալիզմ։ Ben, Quatuor Mallinari célèbre sa 20e saison cette année et puis on a fait beaucoup de chemin depuis Mallinari քարյակը այս տարի նշում է իր 20-րդ համերգաշրջանը։ Մենք ունենք շատ լայն նվագացանք։ Et bien sûr de la musique de compositeurs internationaux. Une partie de notre mandat c'est de faire des créations, de commander des œuvres. Donc là aussi Հիմնականում կանադական երաժշտություն, մասնավորապես Քվեբեկ քաղաքից։ Նվագում ենք նաև հայտնի կոմպոզիտորների աշխատանքներ։ Մեր արվեստի մի մասն է ստեղծել երաժշտություն, բացի մեզ հարազատ երաժշտությունից սիրով նվագում ենք նաև Շլինտկե, Շեֆեր, Պենդերեցկի, Բրիտոն, Կուրտագ և նրանց թվում նաև Պետրոս Շուժունյանի երգացանկից։ On a fait de nombreux disques aussi qui ont reçu des très beaux prix dans les grandes revues. Մեր գործունեության ընթացքում թողարկել ենք բազմաթիվ սկավառակներ, որոնք արժանացել են շատ մրցանակների, ինչպիսիք են Ոսկե գրամոֆոնը, Ոսկե դիապազոնը, Editor's Choice-ը, 18 prix opus. Միայն Քվեբեկում արժանացել ենք 18 մրցանակների. Alors on a un beau parcours, beaucoup de répertoire. Հետաքրքրական մի փաստ. Լարային քարյակի Մոլինարի անվանումը գալիս է կանադացի հայտնի ավանգարդիստ Գվիդո Մոլինարիի ազգանունից, ով մեծ երկրպագուն է եղել այս քարյակի և ընդառաջել նրանց կայացմանը։ Ի նշան երախտագիտության լարային քարյակը անվանվել է Մոլինարի։ Ես վստահեցնում եմ, որ այս տեսակ երաժշտությունը հույզեր է արտնասնում և տեղափոխում լրիվ ուրիշ հայկական դարաշրջան։ Սա շատ է տարբերվում Քվեբեկյան երաժշտությունից։ Այս երկիրը յուրօրինակ է, հայկական երաժշտությունը հիմնված է հույզերի ուժի վրա։ De force aussi. Քարյակի կազմում են ջութակահարներ Օլգա Ռանձենհոֆերը, Ֆրեդերիկ Բեդնարզը, ալտահար Ֆրեդերիկ Լամբերը և թավջութակահար Պիեր Ալեն Բուվրետը։ Իդեպ Օլգան և Պետրոսը ուսանողներ են եղել նույն կոնսերվատորիայում։ Ես ուղղակի մյուզիկ դե Պետրոս Շուշունյան, բելո։ Երբ խոսում ենք Պետրոս Շուշունյանի երաժշտության մասին, մենք խոսում ենք ներքին և հոգևոր արժեք ներկայացնող մի երաժշտության մասին, ինչպիսին կարող էր լինել 5-րդ կամ նույնիսկ 15-րդ դարի երաժշտությունը։ Այն նոր դուռ է բացում մեզ համար։ Նոր ուղի է կերտում ստեղծելու երաժշտություն և կապ հաստատելու մեր ներաշխարհի և ներքին ձայնի հետ։ Չնայած որ Պետրոսը ժամանակակից արտիստ է, ժամանակակից երաժշտություն է ստեղծում, սակայն նրա երաժշտության ներշնչանքի աղբյուրը հայկական հին դարերից է։ Կարողանալ երաժշտության միջոցով միավորել հինն ու նորը իրական արվեստ է։ Երկուազար 2015 թվականին լարային քարյակը Մոնրեալում նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին հանդես է եկել զուտ հայկական համերգային ծրագրով, որտեղ հնչել են Պետրոս Շուժունյանի, Լևոն Չաուշյանի, Արամ Խաչատրյանի, Տիգրան Մանսուրյանի, Ջոն Տերտադևոսյանի գործերը։ Այդ յուրօրինակ հաղորդագրության միջոցով խումբն իր վերաբերմունքն ու մասնակցությունն է ցույց տվել ցեղասպանության հիշատակմանը։ Տղաներին հասիտղակի ինչ եք ասում, եթե գնանք Հայաստան, կուզեք, բա ասին Պետրոս, ոնց կարող եմ չուզել։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ և Պետրոս Շուժունյանի նախաձեռնությամբ Մոլինարի լարային քարյակը ժամանեց Հայաստան։ Թեև ընդամենը 4-օրյա այցելություն էր, սակայն երաժիշտները հասցրեցին նաև վարպետության դասեր անցկացնել։ Այցելեցին Փարաջանովի թանգարան, այցելեցին Մադենատարան, այցելեցին Սարյանի տուն թանգարան։
զուզեցի կողքից այդ մնացած գեղեցկություն եւ իրականությունն էլ իրենք տեղյակ լինեն, որ հավասարակ շրվեն համերգի ժամանակ։ Տղաները, երբ որ սկսեցին նվակել, բեմ ելնելուց առաջ ասին, «Պետրոս, սա մի ուրիշ մոմենտում է մեզ համար, որտեղ մենք ունենք մաքուր հայ ունգընթիր դիմացը նստած»։ Ուրեմն նրանց մոտ շատ ավելի արագ է լինելու այդ կապի ստեղծումը, և կարծում եմ այդպես էլ եղավ։ Donc c'est ça qu'on fait l'enregistrement, étant donné que c'est tout coupé, on essaie d'avoir le son parfait, mais երբ ստեղծում ենք մեր երաժշտությունը, սկզբում բաժանում ենք այն մասերի, որպիսի կատարելագործենք և գեղեցկացնենք այն։ Պետրոսի երաժշտությունը դրա կարիքը չունի, այն ունի հանգստացնող և մեդիտացիոն ազդեցություն։ Երբ ցանկանում ենք հանդիսատեսին մատուցել մեր երաժշտությունը, աշխատում ենք այս էֆեկտը պահպանել։ Կարևոր է, որ բոլոր 4 երաժիշտները նվագեն եւ փոխանցեն նույն միտքը։ Պետրոսի երաժշտությունը ժամանակակից, սակայն խիստ տարբերվում է մյուս մոդեռն տեսակներից։ Պետրոսի երաժշտությունը ավելի ներքին է, ինքնաճանաչողական, մեկ ուրախ, մեկ էլ մտածբաղ և հուզող։ Սա լիովին նոր և ժամանակակից ժանր է մեզ համար, և մենք այն կատարում ենք մեծ սիրով, քանի որ այն այնքան յուրօրինակ և գեղեցիկ է։ Այս տեսակ երաժշտություն նվագելը շատ աշխատատար է։ Երբ նվագում վերջացնում ես, այն ուժեղ հետք է թողնում քո մեջ։ Ես այդպես եմ զգում։ Մտքիս երկու բառ է գալիս՝ հանգստություն և մտածմունք։ Մասը տասերի կաղապարը իմ կաղապարն է, գիտեք, դրսում կազմավորված պրոֆեսիոնալ խումբ է, գալիս է քո երգիր, դե չկան միայն համերգ տան գնան, ինչու՞ չէ, արից ստեղծեն, որ մեր երիտասարդ հունց կտեսնեն։ Ես ուզում էի, որ իրենք իմանան, որ Հայաստանում կա միտք, Հայաստանում կա դբրոց, Հայաստանում կա մեթոդ։ Առաջին այցելությունը եղավ կոնսերվատորիա։ Նրանք մեծ հաջուկով մի քիչ ոչ թե զարմացած, այլ հիացած, որ այսպիսի փոքր երգրում կա այսպիսի մի աշխատանք, հետևողական աշխատանք, դա նվիրում է, որ արվում է այստեղ։ Դա երաշտական տուն է այդ դպրոցը, ոչ թե միայն պարտ դպրոց։ Միջազգներում քայլելուց արդեն զգում ես, որ այդ երեխաները իրենց տանն են և ոչ թե դպրոց, հասկանում եք, դա շատ գեղեցիկ երևույթ է, այսինքն երաժշտությունը իրենց համար դառնում է թթվածի։
հիանալի աշխատանք են անում։ Ես ուղղակի գլխարկ եմ հանում այդ ուսուցիչներին, թե Չայկովսկու դպրոցի և թե կոնսերվատորիայի կադրին, եթե նրանց նվիրումը չլինի, այս հաստատությունները կփակվեն։ Մարտամակների միջև երաժշտության միջոցով ձգված մշակութային կամուրջները կարող են ցանոթացնել ոչ միայն երաժշտական տարբեր դպրոցներ, այլև մտերմացնել մարդկանց եւ քարոզել բարություն, ինչին հարյուրամյակներ շարունակ ծառայում է համաշխարհային բարձր արվեստը։ C'est pour moi ce matin parce qu'on est arrivé dans la soirée. Մենք հասանք առավոտյան, երբ հյուրանոցի պատուհանի վարակույրը բացեցի, տեսա քաղաքը։ Տեսա մի զարմանալի համերաշխություն, քաղաքի հինն ու նորը ապրում են կողք կողքի։ Et du nouveau. La ville va laisser rentrer. Նույնիսկ անզեն աչքով ակնհայտ է, որ ամենուր ավանդույթներ են, լավ պահպանված եւ պաշտպանվող ավանդույթներ։ J'espère juste que ça va être encore présent.